Պարոն Սուրենյան, զրուցեք նոր գնանք, էլի։ Այո։ Հարգելի հետևողներ, կզրուցենք քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի հետ։ Այսպես կկանգնեք։ Պարոն Սուրենյանց, Հաղթելու, երկրում իրավիճակ փոխելու։ ցուցակում կաք։ Այո, երկի։ Որ համար։ Դե կոռեկտ չի միջև հնչեցնել է, ես հնչեցնել։ Լավ, հաստատուն դիրքերում եմ։ Իսկ ինչպես եք պատկերացնում եք իրավիճակը փոխելը։ Դրություններով։ Չէ, ես դες բան չասեմ։ Իսկ առաջին տեղում ով է։ Ինձ մակնհայտ է ձեր հարցը, Գագիկ Ծավոկեն։ Ես իրավունք չունեմ այդ հարցը։ Անակնկալ է լինելու, պարոն Սուրենյան։ Չեմ կարծում, երբ որ անհրաժեշտություն լինի, պարոն Ծառուկյանը կհայտարարի։ Պարոն ասացի Գագիկ Ծառուկյանն է առաջին համարը ցուցակի։ Այո։ Այսինքն անակնկալ չի լինելու վարչապետի տեխնացուի անունը։ Ես չեմ կարծում, որ այսօր այդ մասով ինչ-որ բաներ նորություններ ենք տեսել։ Բայց եթե առաջին ցուցակն է ավտոմատն է վարչապետի Ավտոմատ ոչ մի չի ենթադրում, եթե քաղաքական ուժը հստակ մեծամասնություն 50% գումարած մեկ չի ավարտում։ Պարոն Սուրենյան, շատերը չեն Դուք արդեն այս գլխից հույս ունեք, որ 50+1 չեք հավատում։ Մենք գնում ենք հաղթելու։ Չէ, բայց եթե պարոն Ծառուկյան Բոլորին։ Բայց շատերը չեն հավատում այդ հաղթանակին ընդդիմության, ասում են հաղթանակի համար մեծ կոնսոլիդացիա է պետք, այս պահին ասում են Շատ մեծ առնվազն 3 կոնսոլիդացիա տեսնում եմ այս պահին ես։ բայց մեծամասնություն կազմելու հեռանկարով։ Իհարկե։ Այս պահին շատ մեծ 3 կոնսոլիդացիա կա։ Թող ներեն մյուս քաղաքական ուժերը, բայց 3-ը տեսնում եմ։ Այսինքն այս անգամ 2021-ի հեռանկարին ականատես չի կրկնվելու, նախ ավելի մաշած են Նիկոլ Փաշինյանն ու իր վարկանիշը, եւ երկրորդը ես կարծում եմ ընդդիմադիր ուժերը, գոնե խոշոր կոնսոլիդացիաները ավելի պատրաստված վիճակում են մասնակցում ընտրություններին։ Կան ընդդիմադիր ուժեր, որոնց հետ բացառում եք համագործակցությունը։ Կա ուժ, որ այդ բացառում ենք համագործակցությունը, ԿՊՆ-ը իր արբանյակները։ Միայն դա թե այլ Հաղթանակի դեպքում կոալիցիա կկազմեք։ Իսկ ինչի չպետք է կազմենք, եթե մեր նպատակը Ես ասել եմ, սկզբունքը հետևյալն է։ Եթե մենք լինենք առաջինը, մյուսներն են պարտավոր լինելու կոնսոլիդացվել մեր շուրջ եւ հակառակը, եթե այլ քաղաքական ուժ ընդդիմությունից կլինի առաջինը, ամբիցիա չկա բնականաբար։ Սամվել Կարապետյանի ուժի հետ կոալիցիա կկազմեք հետընտրական Սամվել Կարապետյանի։ Ես ասեցի, ես հիմա անձերից վերանալու եմ։ Կա սկզբունք։ Եթե մենք լինենք առաջինը, մյուսները պետք է կոնսոլիդացվեն մեր շուրջ եւ հակառակը։ Եթե որևէ այլ ուժ ընդդիմադիր լինի առաջինը, մենք կոնսոլիդացվենք։ Ես ոչինչ չեմ բացառում, հա։ Ընդդիմությունը այդ ընդդիմության միասնականության թեզը ես արհեստական եմ համարում։ Բոլորը միասնական են Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հարցում, բոլորը միասնական են եկեղեցին պաշտպանելու հարցում, բոլորը միասնական են քաղաքականավորներին ազատ արձակելու հարցում։ Այս մի քանի կետեր կան, դրանց հարցում կատարյալ միասնականություն։ Պարոն Սուրենյան, դուք որ նշում եք հաղթելու եք, բայց այս հարցումները, որ հրապարակվում են, 4% լավագույն դեպքում տալիս են։ Դուք սխալ հարցումներ եք տեսել։ Հանրապետական ինստիտուտի հարցումներ։ Տարբեր հարցումներ կան, որևէ հարցումում, մենք որևէ հարցումում, չկա որևէ հարցում, արժանահավատ ու ինչ ծանոթ, որ մենք բարիևը հաղթահարելու խնդիր ունենք։ Ո՞րն է ձեզ համար արժանահավատ հարցման պատասխանները, արդյունքները։ Այն հարցումները, որոնք մասնագիտական կազմակերպություններ են անում եւ որպես կանոն դրանց մեծ մասը փակել լինում է։ Բայց կա տվյալ օրինակ այդ ձեր ասած արժանահավատ հարցումները քանի տոկոս եք դուք հավաքել։ Ես հարցումների թվերը հիմա չեմ ասի, բայց մենք այսինքն 50% գումարած մեկ միայն մենք, բայց ըստ բան եմ ասում, ասում եմ ձգտում ենք դրան։ Չէ, նման հարցում չի կարող լինել, որտեղ այս պահին Հայաստանում չկա որևէ ուժ, որը 50% գումարած մեկ։ Պարոն Սուրենյան, Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ Հայաստանում ռուսամետ ուժեր կան։ Ռուսամետ ուժեր չի ասել, ասել է Ռուսաստանի բարեկամներ։ Չէ, ռուսամետ ուժեր է ասել, ռուսամետ ուժեր բառով։ Լավ, թող տեկուս։ Ծառուկյան ինչպես է առաջարկ Հայաստանում ԲՀԿ-ն տեղավորվում է այդ։ Մենք Հայաստանակենտրոն ուժ ենք, որը Ռուսաստանի հետ բարեկամական հարաբերությունների կողմնակից է։ Ձեր պատասխանը Վլադիմիր Դա Փաշինյանի խնդիրն է։ Փաշինյանի հայտարարություններին, որ հետևենք, գժանություն ենք հայտնել։ Ձեզ համար նաև ընդունելի է Քոչարյանի հետ
կոալիցիան պարոն Սուրենյանց Փաշինյանին հեռացնելու հարցում։ Ես ասացի կգան ընտրությունները, արդյունքները ամփոփված կլինեն։ Հիմա ենթադրենք եկել է Ես ենթադրություններով չեմ առաջ գործում, երբ որ թոշակի կգնամ, այդ ժամանակ ենթադրություններ կանեմ։ Ռիսկերը կառավարելու խնդիր չկա։ Ընդդիմադիր ցանկացած ուժի հետ համագործակցություն մեր համար կոմֆորտ է, եթե իշխանությունը փոխվելու է։ այդ թվում նաև պարոն Քոչարյանի հետ, որի օրոքի դեպ դուք քաղբանդարկյալ էիք։ Ինչ կապ ունի։ Ամենայն դեպս Քոչյանի օրոք այն խայտարակությունը չեմ ունեցել որպես քաղաքական գործիչ, որի գործնական օրոք Արցախը հանձնվեց։ Եթե ձեզ թվում է, ես հիմա պիտի դնեմ իմ ազնական կենսագրության բերումով սուբյեկտիվ մոտեցումներ ձևավորել, սխալվում եք։ Արցախի կորուստից հետո այդ անցած իմ աչքին շատ բաներ ա դրել։ Բայց ես կրկնում եմ, դուք անդադ մի դաշտ մի տարեք, ես սկզբունքից եմ խոսում։ Շատ լավ, շնորհակալություն։ Լավ։